Կամաց, կամաց. Բարե, բարե, բանը։ Բարե, բարե, թորնիկիս ծրունդին դաշնամուր եմ նվերարել։ Շատ լավ բան է սարել։ Հո երեխաներ, հո նվագիր։ Ապրես, բալի, Տեպիլ բավոր քցեր ոտիդ։ Ուշեն մարդը որ հիմա մեր տանը պարկած է դիմ հերիչ։ Արա։ Ինչ որ մի բան լավ չեն կարել։ Սրանից ավելի ինչ պետք է անենք, ուրիշի մեռանին վերես սաստրել եք մեր վրա։ Ինչ է կատարվում Գրիգոր ջան։ Դիտա դուրս է գալի որ իմերը քոյնը քոյնն է հիմա։ Չէ, հա։ Որո՞նք է ապորինի ախպերները։ Արավա չա մեկ-մեկ անենց էշշ բաներ կասես, արա լավ էլի։ Որ այս սումիկ վերելան եմ։ Հյուրասիրվեք տղամեր։ Շատ լավ, այ հիմա շատ լավ, շատ։ Ահա դե ինչ լավ, դե ինչ լավ։